Սիրելի քուրեր եղբայրներ, այն ինչ որ ասեմ ավետարան է, այն ինչ որ խոսեմ մեր փրկչի մասին է, որովհետև մենք ուրիշ մեկի մասին խոսելու բան չունենք։ Նա է, որ եկավ, իր կյանքը ապրեց այս երկրի վրա և թողեց մեզ օրինակ, որպեսզի մենք այդ օրինակին հետևենք։ Նա էր, որ մեզ մեղքերից և հանցանքներից դուրս բերեց։ Նա էր, որ մեզ մեր մեռած վիճակից կենթանացրեց։ Եվ մենք տեսնում ենք, որ ամեն մեր կյանքում պատահած, ամեն գործերի մեջ նրա ձեռքը կա, նրա ողորմությունը կա, և նրա գութը մեզանից չի պակասել։ Ինչպես որ խոստացել է, նա մեզ հետ է, նա ամեն բան անում է մեզ համար, ամեն բան արել է մեզ համար, և ամեն բան անում է, շարունակում է անել մեզ յուրաքանչյուրիս համար։ Բայց այն ամենը, ինչ որ ինքը անում է, Տերը անում է, դա բավարար չի մեզ համար։ Իսկ մենք մի բանի կարիք ունենք, կանչում ենք նրա անունը, ամեն վիճակների մեջ աղակում ենք նրան, և Սուրբ Գիրքն ասում է, որ նա ամեն բան արել է մեզ համար, ու շարունակում է ամեն բան անել, որտեղ մեր ակնկալիքները նրանից են։ Իսկ հետաքրքիր է, նա ինչ է ակնկալում մեզանից, արդյոք Աստված մեզանից ակնկալիք ունի, թե ոչ։ Եկեղեցի, ինչ ես կարծում, Աստված քեզանից ակնկալիք ունի, թե ոչ։ Իհարկե, ունի, և ես այսօր ուզում եմ խոսել դրա մասին, ինչ ակնկալիք ունի մեզանից Աստված։ Ցանկացած մեկի տանը, ծնողը մտածում է իր երեխայի մասին, նա հոգ է տանում, չարչարվում է, ամեն բան անում է երեխայի համար, բայց դրանով ամեն բան չի սահմանափակվում որպես ընտանիք, ծնողն էլ ակնկալիք ունի երեխայից, եթե երեխան դպրոցական է, ծնող ակնկալում է, որ ամեն բան անում եմ քեզ համար, բալես, լավ սովորի, նա ուզում է, որ երեխան լավ սովորի, եթե դպրոցը վերջացրել է, ծնող ակնկալում է, որ պիտանի մարդ դառնա, լավ մարդ դառնա, վերջապես մարդ դառնա, մարդ, ակնկալիք ունի ծնողը, ակնկալիք ունի, նույն է մեր երկնավոր հայրը, նա ամեն բան անում է մեզ համար, բայց այնպես չէ, որ ամեն բան անում է ու ոչ մի բանի ակնկալիք չունի, ակնկալիք ունի, և որն է, կամ որոնք են դրանք, ուրեմն Պետրոս առաքյալը այսպես է ասում, առաջի Պետրոս երկրորդ գլխի 21 համարում, որովհետև դուք հենց այդ բանի մեջ կանչվեցաք, որ Քրիստոսն էլ չարչարվեցավ և ձեզ էլ օրինակ թողեց, որ նրա հետքերին հետևեք։ Ինչի համար ենք որոշված, որպեսի մենք հետևենք Իսուս Քրիստոսին։ Ինչպես ենք մենք հետևում Իսուս Քրիստոսին, այն ինչ որ ինքը արեց, այն ինչպես որ ինքը ապրեց, այդպես ապրում ենք մենք, այդպես անում ենք մենք, սա է ակնկալիքը։ Նրա երկրավոր կյանքը մարդու կյանքի օրինակն էր։ Ինչպիսին պետք է լինի մարդը, մենք ունենք մարդու գերագույն օրինակ, Հիսուս Քրիստոս, եթե ասում ենք մարդ, հասկանում ենք նրա ապրած կյանքը, սա է մարդկությունը, օրինակ երբեմն լինում է, չէ, երբ որ մենք տեսնում ենք մեկի վերաբերմունքը, որ նորմալ չի, լավ չի, նեղացնող է, վիրավորող է, ասում ենք, էսի հեչ մարդ չի, կամ ասում ենք, սրա մեջ մարդկություն չկա, ասում ենք, չէ, ինչու, որովհետև այդ մարդու մեջ բացակայում է Քրիստոս, եթե Քրիստոսն ընդեղ է, ուրեմն մարդը լիարժեք է, մարդը
Մարդը մարդ է։ Ուրեմն, դուք հենց այդ բանի մեջ կանչվեցաք, որ նրան հետևեք, նրան հետևեք։ Իսկ եթե չենք հետևում, մի օր Մովսես այսպես ասեց. Աստված քո միջից, օրինաց 18-րդ գլխից եմ ընթերցում, 15 ամարից, Աստված քո միջիցը, քո եղբայրներիցը, ինչպես մի մարգարե վեր կկացնե քեզ համար, նրան լսեցեք, սա պատվեր է, Աստված քո եղբայրների միջից ինպես մի մարգարե կբարձրացնի, նրան լսեցեք։ Մենք ում ենք լսելու? Հիսուսին։ Նատասա, Հիսուսին, ես գիտեմ, որ դու գիտես։ Մենք գիտենք, որ մենք Հիսուսին պետք է հետևենք։ Մի հատ բայց կա, լավ է, որ գիտենք։ 18 խոսքից, քեզպես մի մարգարե վեր կկացնեմ նրանց համար, իրանց եղբայրների միջից, և իմ խոսքերը նրա բերանում կդնեմ, և նա կասե նրանց, ինչ որ նրան պատվիրեմ։ Կհանեմ մարգարեին, և խոսք կդնեմ նրա բերանում, ինչ որ պատվիրեմ նրան, նա կասի ձեզ։ Այս ամենը խոսում է Հիսուսի մասին, որ Աստված ինչ որ հարկներ ասեց Հիսուսին, և Հիսուսը ասել է մեզ, ու շարունակում է ասել, ինչ անենք, ինչպես անենք, ինչպես վարվենք, ինչպես ապրենք։ Կյանքը շատ կարճ է, եկեղեցի։ Եթե թվում է կյանքը շատ երկար է, կյանքը շատ կարճ է։ Եթե ծովի մեջտեղում ալիքը բարձր գորալով գալիս է, իրան թվում ենք այդպես էլ, հա, պետք է շարունակի գնալ, բայց չէ, կար ժամանակ հետո հասնում է ապ, ու այն խարխուլ ավազի մոտ ինքը փշրվում է, կոտրվում է։ Մարդը 60 տարեկան, 70 տարեկանում մահանում է, ասում են, այ մարդ, նոր ապրելու վախն էր, այս մարդը մահացավ, այսինքն սաղկյանք չարչարվեց, աշխատեց, տուն դրեց, վերջը երեխեք ունեցավ, ամեն մեկին պսակեց, հասցրեց իրան նպատակին, հիմա որ պետք է կյանքը ապրեր, մահացավ։ Ես ասում եմ, ժողովուրդ, ինչու եք խապված, 60-ից հետո չէ որ պետք է ապրես, մինչև այդ պետք է ապրես, որտև տևողությունը 70 զորությունով 80, այսպես է գրված։ Հիմա կյանքը հիմա պետք է ապրենք, այ հիմա պետք է ապրենք, ոչ թե էս էլ անենք, վաղը նոր կապրենք, էս տարի էլ անենք, էգող տարի նոր կապրենք։ Մենք չգիտենք սահմանը, են գիծը, որտեղ վերջ է, լինելու է։ Դրա համար ես կարծում եմ մեզ պետք է իմաստություն, որ այն կյանքը, որ ապրեց Հիսուսը, այսօր եթե ինձ կյանք է շնորված, ես պետք է ապրեմ այդ կյանքը, այդ կյանքի օրինակը, հետևելով այդ օրինակին, չթողնելով վաղվան։ Մի մտածի, որ գնացիր թոշակի կապրես, հետո կապրես, չէ, Հիսուսն ասեց, ես եմ կյանքը։ Եթե Հիսուսը այսօր մեր մեջ է, ուրեմն մենք այսօր ենք ապրում։ Եթե Տերը կյանք տա վաղը, վաղն էլ կապրենք։ Բայց չենք մտածի, որ ամեն բան վերջացնենք, նոր ապրենք։ Սա խապված վիճակ է, խապված վիճակ է։ Ուրեմն, այստեղ խոսքում ասում է, քեզպես մի մարգարե վեր կկացնեմ նրանց համար, իրանց եղբայրների միջից, և իմ խոսքը նրա բերանում կդնեմ, և նա կասի նրանց, ինչ որ նրան պատվիրեմ։
Եվ լինի այն մարդը, որ չլսի իմ խոսքերին, որ նա իմանով կխոսի, ես այն մարդուց կպահանջեմ։ Պատասխանատվություն կա։ Պատասխանատվություն կա։ Աստված խոսքը դրեց Հիսուսի շորթերին։ Դեր Հիսուսը խոսեց։ Անգամ ասում էր, ինչ որ լսում եմ, այն եմ խոսում։ Երբ որ դատապարտում էին նրան, ասում էր, ինչ որ լսում եմ, այն եմ խոսում։ Մեծագույն հնազանդություն։ Եվ այն, ինչ որ ինքը փոխանցել է մեզ, ոչ թե նրա համար, որ մենք լսենք, ընդամենը լսենք, ոչ թե նրա համար, որ մենք լավ գիտենք, այլ նրա համար, որ դա է մեր կյանքը, մենք դրանով պետք է ապրենք։ Ես որ նոր էի սկսել ապաշխարությունս, մտնում էի եկեղեցի, մի տարեց քույրիկ ունեինք, մի քանի մեր հանդիպումից հետո արդեն ոնց որ աչքս վախեցած լիներ, այս քույրիկը հենց նայում էր ինձ, ասում էր, Եզեկելի խոսքօրինակ 14-րդ գլխում ինչ է գրված, խեղճ տղա, դե հիմա արի ու այդ պահին ասա, Եզեկելի 14-րդ գլխում ինչ է գրված, խեղճացած նայում էի, ասում էի, չգիտեմ, չեմ հիշում, ասում էր, կգնաս կկարդաս, գնում էի մինչև հաջորդ հավաքույթ ամբողջ Եզեկելի գիրքը կարդում էի, գալիս է ասում էր, ես այլի հարց կտա, գալիս է ասում էր, հոբի 23-րդ գլխում ինչ է գրված, էլի քննություն չանձնեցի, Աստված օրհնի հետ քրոջը, ստիպեց, որ գիրքը կարդամ, բայց չէի հասկանում այդ հարցադրումները, ինչ էր ուզում ասել, դրանով ուզում էր ասել, որ ինքը գիրքը գիտի, այո, մենք շատ գիտենք, մենք շատ գիտենք, դա Աստված, որ ապրենք այն ամեն ինչ, որ գիտենք, դա Աստված, որ այդպես լինի, ավել լավ իմանանք երեք խոսք և ապրենք այդ երեք խոսքը, քան իմանանք ամբողջ գիրքը ու բան չապրենք։ Հիսուսը իր կյանքով օրինակ ցույց տվեց, մինչդեռ Աստված ասում էր, որ ահա ես կուղարկեմ նրան, ինչ որ կասի լսեք, ինչ որ կասի արեք, բայց եթե չանեք, ես կպահանջեմ, Աստված կպահանջի, դու գիտեիր, ես ասել էի։ Հիմա չեմ ուզում խոսել դատապարտություններից, այլ ավելի կուզենամ, որ մենք մեկ այլ ճանապարհով գնանք, հասկանալով, որ մենք ունենք լավագույն օրինակը, որով ապրեց ու անցավ հենց ինքը Հիսուս Քրիստոսը։ Մատթեոս Ավետարան 11-րդ գլխի 29 համարում Հիսուսն ասում է. «Ինձանից սովորեք, ինձանից սովորեք»։ Մենք կյանքի օրինակը, կյանքը սովորում ենք Հիսուս Քրիստոսից, ինչպես նա ապրեց։ Գիտեք, մենք կարող ենք միմյանց դուր չգալ, հավատացեք, կարող ենք միմյանց դուր չգալ, ինչ որտեղ իմ ապրելակերպը քո դուրը չկա, քո ապրելակերպը իմ դուրը չկա, քո վարվեցողությունը, քո վարմունքը իմ դուրը չկա, բայց դա չպետք է ինձ խանգարի, որ ես նրա օրինակով ապրեմ, հասկանալի է, որտեղ հիասթափությունները շատ են, հիասթափությունները, որտեղ այն ինչ որ մենք ուզում ենք մարդկանց մեջ տեսնել ու չենք տեսնում, հիասթափվում ենք, հուսահատվում ենք, մենք էլ ենք ձախողվում, դրա համար այն ամեն ինչ, որ մենք ուզում ենք մարդկանց մեջ տեսնել, մենք պետք է տեսնենք մեր կյանքի օրինակին, Հիսուս Քրիստոսին։ Ամեն մեկը անցնում է իր ճանապարը, բոլորի ճանապարը նույնը չի, մեկը իր առավելություններով, մեկ իր պակասություններով, մեկի համար հանգիստ է, մեկի համար դժվարություններ են, մտածում ենք անարդարություն է, անհավասարություն է, բայց դե կյանք այդպես է, կյանք այդպես է, 30-ից 60 չի պահանջվում, 60-ից 100 չի պահանջվում, իսկ 100-ից 100 է պահանջվում, դա այդպես է։ Ինձանից սովորեք, Հովանես 13-15-ում Տեր Հիսուսն ասում է, ես ձեզ օրինակ տվի, ինչպես ես ձեզ արի, դուք էլ այնպես արեք։ Ինչպես արեց Հիսուսը, ինչպես արեց մեզ,
Ինչպես արեց մեզ։ Եկեք հիշենք մեզ։ Երբ որ Տերը կպավ իմ կյանքին, ես հասկացա, որ ես մեղավոր եմ։ Մինչդ ասում եմ, ինչ եմ արել։ Ինչ եմ արել։ Բայց երբ որ նա կպավ իմ կյանքին, ես հիշում եմ, այնտեղ, որտեղ սեղան էր դրված, տուն, հավաքույտ, ձունկի վրա երկու ժամ լացում էի, ու չէի ուզում, որ այդ օրը հավաքույթը վերջանար, չէի ուզում, լացում էի, ասում էի, մեղավոր մարդ եմ, մեղավոր, ինչ արեց, Մխիթարեց, ինչ արեց, ֆողորմեց, ինչ արեց, բժշկեց, ինչ որ ես արեցի ձեզ, ահա օրինակ եմ թողնում ձեզ, ինչ որ արեցի ես ձեզ, նույնը դուք արեք։ Ինչ էի արել Աստծուն, իմ կյանքով օտար էի ու թշնամի, որովհետև եթե նրա կամքը չգիտեմ, ապրում եմ այնպես, ինչպես սիրտս ու միտքս է թելադրում, իմ արածը առնվազն թշնամություն է նրա հանդեպ։ Բայց նա ներեց, ես ձեզ օրինակ տվի, ինչպես ես ձեզ արի, դուք էլ արեք։ Փիլիպեցիների 2-րդ գլխում գրված է 5-րդ համարում, ձեր ամեն մեկը մտածի այնինչ Հիսուս Քրիստոսումն է։ Խոսում եմ մեր մտքերի մասին, ամեն մեկս նույն միտքը ունենանք, ինչ որ Քրիստոսումն է։ Իսկ ինչ միտք էր Հիսուս Քրիստոսում, ինչ միտք ուներ ինքը։ Երբ որ մի գյուղ մերժում էր, Հիսուսին դուրս էին եկել և ասում էին, այստեղ չմտնեք, աշակերտները թեպետ Քրիստոսի հետ էին, բայց ասում էին, երկնքից կրակ բերենք, հա, ջիգյար կար, թասիպ կար, հա, կրակ բերենք ու այս գյուղը վառենք, որտև Տեր Հիսուսը նրանց հնարավորություն էր տվել, մի քանի տեղ զորություն էր դրսևորվել, հրաշք էր եղել և նրանք հասկանում էին, որ արդեն իրանք ամեն բան կարող են անել, և ասեց, կրակ բերենք, Տեր ասեց նրանց, լսեք, ես ձեր մտքին չեմ, ես չեմ եկել կորցնելու, ես եկել եմ փրկելու, առանց են էլ, իրանք տեղից կորսված են, որ ինձ մերժում են, միատ էլ դու կրակ եք տալիս, ձեր արածը հոգևոր չի, առանց են էլ այդ մեկը ընկած է, եթե ցավեցնում է, ուրեմն ընկած է, միատ էլ դու վիրավորում ես, ուրեմն Հիսուսի միտքը ունենանք։ Առաջի Հովանես 2-րդ գլխի 6 համար, ով որ ասում է, թե նրանում է բնակվում, ինչպես նա գնաց, ինքն էլ այնպես գնա։ Ինչպես գնաց Հիսուսը։ Մենք գիտենք Հիսուսի պատմությունը, մենք գիտենք Հիսուսի կյանքը, սա այն ժամանակները չէ, որ հասանելի չէր ու մարդիկ չգիտեին, հիմա ֆիլմերով տեսնում ենք, սուրբ գրքերն ունենք, ընթերցում ենք, ամեն շաբաթ քարոզներն ունենք, լսում ենք, մենք գիտենք ինչպես գնաց Հիսուսը, և մեզանից յուրաքանչյուրս հարկ է, որ այսպես գնանք, ինչպես Հիսուսը գնաց, ինչ է ակնկալում մեզանից Աստված, Աստված ակնկալում է մեզանից այն, ինչ որ ինք արեց մեզ համար, նույնն էլ մենք անենք մարդկանց համար, սա է նրա ակնկալիքը, նա շատ բան չի ուզում մեզանից, նա ասեց ինձանից սովորեք, ինչպես ես եմ վարվում, այդպես էլ դուք վարվեք։ Կյանքը պետք է փոխանցվի կյանքով, կյանքը պետք չէ, որ պատմությունով փոխանցվի, այսպես հիշելով էլի, առաջ, այդ առաջ այդքան լավն էր, ինչն է պատճառը, որ հիմա լավ չի, ինչու այն առաջ շատ լավ էր, հիմա ոչ, որտև կյանք չի փոխանցվել, պատմությունն է փոխանցվում, պատմությունը, առաջ ամեն բան հասարակած էր, առաջ ամեն բան հավասար էր, առաջ սերը ուրիշ էր, բերեք էնպես վարվենք, որ թե մենք
եւ թե մեզանից հետո շարունակողները առաջ չհիշեն։ Մի հետաքրքիր բան ընթերցեցի, այնտեղ այսպեսի մի հարցադրում կար, ասում էր, ինչ եք կարծում, գիրը լավի արդյունք է, թե վատի, տառը, գիրը, որ ծնունդ ունեցավ, լավի արդյունք է, թե վատի։ Ես որ ընթերցեցի, առաջի բանը, որ մտքիս խփեց, սա էր, իհարկե լավ բան է, գիր, լեզու, ազգապահպանություն, ամեն ինչ դեղից է սկսվում։ Բայց հետո որ կարդացի, գրողն ասում էր, վատի արդյունք է, բայց կուզենան, որ դու կարծիքին մնաս, կամ եթե կուզես փոխի, ուղղակի լսի, ասում է, սկզբում մարդը ապրում էր Աստծո հետ, Աստծո կյանքը դրված էր մարդու մեջ, երբ որ Աստված մերժեց, ներողություն, երբ որ մարդը մերժեց Աստծուն, կյանքը այլևս նրա ներսում չէր, մեռավ, Ադամ կմեռնես, մարդը մեռավ, այսինքն կյանքը մեռավ, այլևս այն կյանքով չէր ապրում, որ հաղորդակցվում էր Աստծո հետ, եւ գնալով կյանքը ապականվեց, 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 եւ այս մարդը իր սերուններին որպեսի փոխանցեր, թե ինչպիսի կյանք է եղել, ընդամենը պատվելով այն աղավաղվում էր, եւ ասում է, դրա համար առաջ եկան հերոգլիֆները, հետո տառերը, հետո սկսեցին գրել, կյանքը այսպիսին է եղել անցյալում, որը հիմա բացակայում է, որը հիմա չկա, եւ ասում է, ահա դրանից հետո էր, որ երբ որ մարդիկ չար բան էին անում, մեծերը նայում էին ու ասում էին, գնաս գրողի ծոցը, այսինքն այդ չար կյանքը ընդամեն պատմություն իշվի, այլևս կյանքով չփոխանցվի, գնաս գրողի ծոցը, այն որ ասում են, ուր ասում գրողի ծոց, որտեղից ես գրած գրողի ծոցից, Հիսուսի կյանքը, նա որ ապրեց այս երկրի վրա, ոչ թե ընդամենը պատմություն փոխանցվի, այլ որպես կյանք փոխանցվի, սերունդե, սերունդ, այսպես կյանքով փոխանցենք, սա է ակնկալիքը, որ այն տված կյանքը մենք շարունակական ինչ անենք, փոխանցենք, փոխանցենք, մեր ընտանիքի անդամներն են, երեխաներն են, վերջապես շրջապատն է, միջավայրն է, վերջապես այսպես այդ կյանքը փոխանցենք, ոչ թե միջավայրի կյանքը նայելով ցանկանանք ընդօրինակել այն ու աղավաղել մերը, կորցնել մերը, կորցնել մարդ լինելու իրական պատկերը, այլ մնալ որպես մարդ եւ փոխանցել այդ կյանքը, եւ ոչ միայն մարդ, այլ Աստծո մարդ, ամեն, հալելույա։ Նույնը շարունակում է Պողոս առաքյալը Ֆիլիպեցիների 3-րդ գլխին, ասում է 17 խոսքում, ինձ նմանող եղեք եւ նայեք այն կերպով գնացողներին, ինչ լավ համարձակություն է, չէ՞, ինձ նմանող եղեք, ինչու, որովհետեւ ինքը ոչ մեկի նման չէր, ինքը մեկին էր նման, ինքը մեկին էր նման, եւ ասում է, եւ նմանվեք այս կերպ գնացողներին, որոնք այս կերպ են գնում, նմանվենք Հիսուսին եւ գնանք այնպես, ինչպես գնում էր Հիսուսը եւ ինչպես գնում են քրիստոնյաները, ոչ ուղղակի անուն կրող քրիստոնյաներ, իրական, իրական, ինչպես քրիստոնյաները, այնպես գնանք, այնպես վարվենք, եթե այդպես վարվենք, այդպես, այդպես էլ կփոխանցենք, ընտանիքում ցանկացած ծնված աղջիկ երեխան ամեն բանում փորձում է նմանվել իր մամային, տղան փորձում է նմանվել իր պապային, ոնց է պապան քայլում, ոնց է պապան չագուճ վերցնում, մեխը խփում, այսպես նմանվել, աղջիկները ինչ են անում, մաման ոնց է ճաշը պատրաստում, ոնց է տունը մաքրում,
աղջիկները սենց բաներ են սկսում անել, այսինքն նրանք տեսնում են ու ընդօրինակում։ Եվ երբ որ մենք Հիսուս կյանքն ենք ապրում, մենք ուրիշ բան չունենք փոխանցելու, այդ ունենք, այդ են տեսնում, եւ այդ էլ կընդօրինակեն, այդ էլ կընդօրինակեն։ Բնության մեջ շատ հետաքրքիր բան կա, Աստծուց դրված։ Ուրեմն ընթերցեցի արծիվի ընթացքի մասին։ Ուրեմն երբ որ արծիվը պետք է զուգավորվի, պատմությունը էսպես է, ու շատ է լսեք, հետաքրքիր է։ Երբ որ պետք է զուգավորվի, եկ արծիվը մի ճյուղ է վերցնում իր կտուցի վրա ու թռնում է բարձր, շատ բարձր, ու սկսում է ճախրել։ Երբ որ ինքը հետ վերևներում ճախրում է, արու արծիվները, որոնք ուզում են հասնել նրան, ներքևում սկսում են պտտվել, եւ եկ արծիվը սրանցից մեկին պետք է անդրի։ Ինչ է անում, իր կտուցից ճյուղը բաց է թողնում, եւ այն արու արծիվը, ով հասցնում է այդ ճյուղը վերցնի, որ ճյուղը չընկնի գետնին, նա պետք է նրա հետ զուգավորվի։ Ինքը վերցնում է, թողնում է այսպես, եւ ինչ որ արու արծիվ, ուրեմն ինչ է անում, իջնում է ու վերցնում է այս ճյուղը, բարձրանում է ու կտուցից կտուց փոխանցում է ճյուղը։ Եկ արծիվը սրանով չի բավարարվում, փորձություն տվա, նորից թողնում է ճյուղը, թողնում է այս արծիվը այն բարձրությունից, ինչ արագությամբ է իջնում, որ ճյուղը չընկնի գետին։ Եթե ուզում է հասնել նրան, պետք է չթողնի, որ այդ ճյուղը գետին ընկնի։ Ինքը իջնում է ու վերցնում է, եւ այսպես 4 անգամ, 5 անգամ, 8 անգամ, մինչեւ որ եկ արծիվը համոզվում է, որ այո, սա ճյուղին հասնող է, եւ համաձայնվում է։ Նրանք միասին երկուսով սկսում են իրենց բույնը հյուսել բարձր ժայռերի վրա։ Գիտեք չէ՞, որ արծիվները բարձր ժայռերի վրա են իրենց բույնը սարքում ապահովության համար։ Սկզբից վերում են ցախերը, 4 ցախերը բույնը հավաքում են, կարկասն էսպես ասած հավաքում են, հետո այս երկու արծիվը իրենց բմբուլները իրենց մարմնից պոկում են, ցավոտա չէ՞, իրանցից պոկում են ու սկսում են իրանց բունը ամրացնել, փակել բոլոր անցկերը, որ քամի սկվազնյակ չլինի, որ փափուկ լինի, կոմֆորտ։ Հետո երբ որ ձագերին հանում են, ձագերը այդ փափուկ բնի մեջ են, ուրեմն դե սկզբից որ նրանք դուրս են գալիս ձվի միջից, մերկ են, մրսում են, նրանք իրանց թևերով ծածկում են այդ տակ բնի մեջ, անձրևից պահում են, քամից պահում են, ցրտից պահում են, մի խոսքով այսպես իրենք հոգ են տանում այս ձագերի համար, գնում են, որս են անում, բերում են ու կերակրում են բնան մեջ ձագերին։ Հետո աստիճանաբար ձագերը սկսում են մեծանալ, սկսում են մեծանալ։ Հիմա ձագերը, որ սկսում են մեծանալ, նրանք միշտ չէ, որ պետք է մնան այդ բնի մեջ։ Արծիվ հայրիկն ու արծիվ մայրիկը նրանց կյանք պետք է սովորեցնեն։ Ինչ է անում որց արծիվը? Սկսում է թափահարել, հարվածել բնին, եւ այն բոլոր բմբուլները, որ իրանք շարել էին, դասավորել էին այնտեղ, հարվածելով բոլոր այդ բմբուլները տալիս է քամուն, քամին տանում է, մնում է այն չոր կարկասը, արդեն տեղը կոմֆորտ չի, արդեն հարմար չի։ Հիմա ձագերը մտածում են, էս այն հերն էր, որ մեզ պահում էր, էս այն հերն էր, որ մեզ պաշտպանում էր, հիմա ինչու է այսպես վարվում մեզ հետ,
Ինչու է այսպես ցնցում ես, ինչու ամեր կյանքում ես ցնցումները, ինչու են ես նեղությունները, ինչու են ես դժվարությունները. Սա հարցի մի կողմը, մայրը գնում է ձուկը որսում ու գալիս հասնում է ժայռի կատարին, բնից մի 5-6 մետր հեռավորության վրա դնում է ձուկը ու սկսում է ինքը ուտել, ծակերը սոված են, այս մաման էլ է թարսվել, այս մաման էլ է հակարակվել, մի ժամանակ բերում էին, մեզ կերակրում էին, բայց հիմա մայրը ինչ անում, հեռու սկսում է ուտել, այս ձակերը սկսում են իրանց ձայները արձակել, մենք էլ ենք ուզում, բայց մայրը չի տալիս նրանց, և ձակերը, սովածությունը նրանց ստիպում է, որ նրանք ինչ անեն, բնից դուրս գան ու շարժվեն, որովհետև արդեն նրանց շարժվելու ժամանակն է, ամեն բանի ժամանակը, երբ որ նրանք գալիս հասնում են բնի մոր մոտ, որ ուտելիք վերցնեն, գիտեք ինչ է անում մայրը, թևով հարվածում է ձակին ու ժայռից գցում, հիմա հասկացեք թե ինչու էր ճյուղը գցում ինքը, որց արծիվը սրա հետևից գնում է, երբ որ նա չի հասնում մինչև գետնին հասնելը սովորել թրչել, մտնում է տակ ու մեջքի վրա վերցնում է ձակին ու նորից բարձրացնում, հանում դնում է ժայռի վրա, հաց չեն տալիս, նորից ապտակ, այնքան ժամանակ մինչև որ նա սովորում է թռնել, երբ որ արդեն սովորում է թռնել, հասկանում է քամին, քամ ուժը, քամ ուղղությունը, ինչպես կարելի է օգտագործել, ինչպես գնալ, երբ որ այս ամենը սովորում է, հայրն ու մայրը այս արծվին տանում են այնտեղ, որտեղ որս պետք է անի, որտեղ ձուկն է, և ցույց են տալիս ինչպես են որսն անում, և այսպես նա սկսում է ինքնուրույն ապրել, իրանց կյանքի փորձը, իրանց ապրելաձևը իրանք փոխանցում են իրենց ձախերին. Եվ իհարկե այս միավորվելու ձևը շատ շատ հետաքրքիր է նաև և շատ օգտակար երիտասարդ աղջիկներին, մի քիչ էլ ասեմ տղեկին, ամուսնության ընտրության հարցում չենք նայում սիրունատիկ նեղա լավա վերջը, դիպլոմ ունի էսա ենա, չէ, ով ա վաղվա քո երեխու դաստիրակը, ընդրեք այնպեսի մեկին, որ վաղը ձեր երեխաներին կկարողանա դաստիրակել աստվածպաշտության մեջ, կսովորեցնի ու կփոխանցի աստվածային կյանքը, այն իրական մարդավարի կյանքը, ոչ թե տղես լմյատ քրֆի, տղես լմյատ էս արա, տղես միատ էն արա, չէ, դրա համար ընտրության արցում կարծում եմ արծիվը լավ օրինակ է, դրա համար ինքը քանի անգամներ այն ճյուղը գցում էր ու որ արծիվը մտնում էր տակից բարձրացնում էր, հետո ձակերին որ գցում էր հասկանում էր, որ ինքը ծույլ չի, թամբալ չի, որ ասի հա լավա ճյուղը թող ընգնի, էլի կիշնեմ գետնից կվերցնեմ, չէ, չպետք է հասնի գետին, հա լավ դե երեխա էլի մի օր կաղոթի, հա լավ դե երեխա է մի օր կսովորի կարդալ, երեխա էլի թող նրա կյանքով ապրի, չէ, աշխատասեր մարդը, աստվածապաշտ մարդը դաստիարակում է երեխին հենց մանուկ ժամանակից, դրա համար ընտրության հարցում պետք է իմաստուն լինել. Իսկ այդ որց արծվը ինչու էր ընտրում այդ էկ արծվին, որովհետև հասկանում էր, որ նա հեռանկարային է, ձակերա ունենալու ու ձակերի համար մտածում է, հանկարծ մեկին չկորցնեմ, այնպեսի մեկին չընտրեմ, որ ձակերից մեկին հանկարծ ինչ անի, կորցնի, թողնի, որ ընգնի ու սատկի. Ահա, այսպես էլ թե տղաները, թե աղջիկները կարծում են այստեղից օրինակ ունեն իրանց ընտրության արցում, ով է լինելու վաղվա իրենց երեխայի հայրը կամ ով է լինելու վաղվա իրենց երեխայի մայրը, միայն այն չէ, որ հալելույա, տեսակ սիրեցինք առանք, վերջ, բա հետո ռազդվա չի, մի քիչ հեռու գնանք, հալելույա, հեշտ այո չասենք. Ուրեմն ահա
այն արծիվների ձագերը, որոնք բնի մեջ այսպես ապրում էին ու ամեն ինչ հրաշալի էր, հետո սկսվեցին նեղություններն ու դժվարությունները, ես ուզում եմ ցույց տալ ավետարանում մեր ընթացքը։ Աստված մեզ փրկում է, ինչու, որ ուրախանանք, որ ընդամենը փրկված ենք, ոչ, Աստված մեզ փրկում է, որպեսզի մենք փնտրենք ուրիշների փրկությունը, ամեն, Մատթեոս ավետարան 4 գլուխ 19 համար, այստեղ գրված է, Հիսուսը Գալիացիների ծովի եզրում ման գալիս տեսավ երկու եղբայրներից Սիմոնին, որ Պետրոս է կոչված, և նրա Անդրեաս եղբորը, որ ուրկան էին գցում ծովում, որովհետև ձկնորս էին, և ասես նրանց, իմ հետևից եկեք, և ես ձեզ մարդկանց որսորդ կշինեմ։ Հիսուսի հետևից գնալը պատիվ էր, Հիսուսը հեղինակություն էր, իրանց համար դա շատ լավ էր, որ իրանք Հիսուսի աշակերտներն են լինելու, Հիսուսի հետ են քայլելու, բայց Հիսուսը սրա համար չէր, որ նրանց կանչել էր, որ սրանով նրանք բավարարվեին, սա շատ լավն էր, բայց ասեց հետևյալը, իմ հետևից եկեք, որովհետև ես ձեզ մարդկանց որսորդ եմ շինելու, ես ձեզ փրկում եմ, որպեսզի դուք էլ գնաք փրկելու, այսինքն Հիսուսը իր օրինակով ցույց տվեց, Եվ Հիսուսը կանչեց մարդկանց փրկելու։ Ղուկաս ավետարան 22-րդ գլխում գրված է։ Հիսուսը խոսում է Պետրոսի հետ եւ ասում է. «Սատանան ուզեցավ ծորենպես ձեզ խարբալել, բայց ես աղոթեցի, որ քո հավատքը չպակասի, երբ որ դառնաս եղբայրներիդ կհաստատես»։ Ինչ կանես, երբ որ դառնաս եղբայրներիդ կհաստատես։ Այսինքն Աստված փրկում է մեզ, որպեսզի մենք էլ գնանք ուրիշների փրկության հետևից։ Ամեն, այդ լավ էր, որ Աստված ձեռք մեկնեց մեզ, բայց հիմա լավ է, որ արդեն ինչ անենք, մենք ձեռք մեկնենք մարդկանց, Աստված մեզ մխիթարում է, ինչու, որ մենք ընդամենը մեզ լավ զգանք, որ մենք մխիթարված ենք, լավ զգանք, որ մենք մխիթարություն ունենք, սա կիսատ է, Աստված մխիթարում է մեզ, որպեսի մենք էլ լինենք մխիթարիչներ։ Երկրորդ Կորինթացիների 1-ի գլխի 3-4 համարները, օրհնյալ լինի Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, գտությունների Հայրը և ամեն մխիթարության Աստվածը, որ մխիթարում է մեզ մեր ամեն նեղություներումը, որ մենք կարող լինենք մխիթարել նրանց, որ ամեն տեսակ նեղություներում են, այն մխիթարությունով, որով մենք Աստվածանից մխիթարվում ենք, ամեն, Աստված մխիթարում է մեզ մեր նեղություներումը, նշանակման նեղություն կա, հա, այն արծիվը, որ շարժում էր բունը, որի մեջ ձագերն էին, դա հենց այնպես ուղակի չարեց պատահական, ինչ որ ժամանակ էլ ինքն էր եղել այդպես բնի մեջ, որ ցնցել էին, շարժել էին, և այսպես սովորեցնում էր, հիմա Աստված մխիթարում է մեզ մեր նեղությունների մեջ, ինչու ենք հայտնվել նեղությունների մեջ, որպեսզի հասկանանք, մխիթարություն կա, ինչու ես դու հայտնվել դրա մեջ, ոչ մեկի մի մեղադրի, դու հայտնվել ես դրա մեջ, որտև դա քո ամենալավ ուսուցիչն է, որպեսի կարողանա սովորեցնես, դրա մեջ հայտնվողները ինչպես կարող են այդ վիճակներից դուրս գալ, եթե քո կյանքում նեղություն կա, քո կյանքում դժվարություն կա, չես հասկացվում, չես ընդունվում, մարդիկ քեզ չեն հասկանում, դրա համար ոչ մեկի վրա քարմի գլորի, հասկացի ինչու ես այդտեղ, նշանակում է, Աստված քեզ մի տեղ է տանելու, դու չես մնալու դրա մեջ, Աստված քեզ հանելու է տեղից ու մի տեղ է տանելու, որ այդ վիճակի մեջ են մարդիկ, որ դու մխիթարես նրանց, լավ, իմ հետ պետք ա լիներ, կարելի՞ է հարցնեմ, բա ում,
բաում, եթե ոչ քո, բաում, նայ, չեք հեզ ընտրել, արեք իմ հետևից, ձեզ մարդի որսորդ կսարքեմ, դուք չէ, որ ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի, ու դրեցի, որ գնաք, ես ընտրեցի ոչ թե վիտրինայի համար, այլ դրեցի, որ գնաք, այո, շարունակությունը գիտեք, այսինքն, Տերը մխիթարում է մեզ, որպեսի մենք էլ լինենք մխիթարիչներ, Աստված մեզ օրհնում է, որպեսի մենք էլ օրհնություն լինենք, Ծննդոց գիրք 12-րդ գլուխ, առաջի երկու համարները, այստեղ խոսում է Աբրահամի մասին, և Եհովան ասեց Աբրամին, գնա քո երկրից, ուշադի լսեք, գնա քո երկրից, քո ազգականերիցը և քո հորտանիցը այն երկիր, որ ես քեզ ցույց կդամ, եկավ մի ժամանակ, որ ինչ արեց, կար մի ժամանակ, որ ամեն ինչ լավ էր, բնի մեջ էին, տաքուկ, կամֆորտ, հանգիստ, ամեն ինչ լավ էր, և հիմա եկել է ժամանակը, գնա քո հորտանից, դուրս արեց կամֆորտից, դուրս չգաս կշարժեմ, հասկանալիա չէ, այն որ դու մտածում ես հարմարա, բայց Աստված չի որոշել այդ հարմարավետությունը, որ այդպես պետք է մնա, այդ ինչ-որ ժամանակի համար էր, ահա, դուրս գնա, քո ազգականերիցը, և քո հորտանիցը, այն երկիրը, որ ես քեզ ցույց կտամ, և ես քեզ մեծ ազգ պիտի շինեմ, և քեզ օրհնեմ, և քո անունը մեծացնեմ, և դու օրհնյալ կլինես, և քեզ օրհնողներին կօրհնեմ, և քեզ անիծողներին կանիծեմ, և երկրի բոլոր ազգերը քեզանով կօրհնվին։ Եվ Աբրահամը գնաց, ինչպես Եհովան նրան ասել էր։ Մի խոսքով, Աբրահամ, ես քեզ կօրհնեմ, և դու կդառնաս օրհնություն, քեզ օրհնողները օրհնված կլինեն, անիծողները անիծված կլինեն։ Անեցքը մի կողմ թողնենք, Տերը օրհնել է քեզ, ամեն, դու քեզ համարում ես օրհնված մարդ, մենակ օրհնությունը չորոշեք փողի չափով էլի, հա, որովհետև մարդիկ շատ ժամանակ այդպես են հասկանում, օրհնությունը այդ նշանակումա, որ լավ փող ունես, այն էլ հարց է, այդ լավ փող ունենալը օրհնությունա թե անեծքա, ես քեզ կօրհնեմ, որ դու օրհնություն լինես, Աստված մեզ օրհնել է, ամեն օրհնություններով, ինչի համար, որ մենք ասենք շատ լավ է ամեն բան ու վերջ, չէ, որ մեզանով էլ ուրիշները օրհնվեն, այո, մարդիկ օրհնվեն, Աստված մեզ սիրում է, մենք լավ գիտենք դա, այդպես է, թե չէ, մենք շատ լավ գիտենք, մեր ապրած կյանքը, մեր երեկվա օրը, մենք մեզ լավ ենք ճանաչում, եթե հանկարծ Աստված երեկ սկսեր դատաստանը, մեղայասու, չէ, լավ է, որ չի սկսել երեկ դատաստանը, նշանակում Աստված սիրում է մեզ, շանս, հնարավորություն, որ այսօր էլ ավելի մաքրվենք, ամեն, ոչ թե այնպես, որ մաքուր չենք, այլ ուղղակի, որ էլ ավելի մաքրվենք, և մենք համոզված ենք, որ Աստված սիրում է մեզ, մարդկանց, որ վկայում ենք Հիսուսի մասին, առաջի խոսքերից մեկը սա է, Հովանես 3:16, Աստված այնպես սիրեց քեզ, կամ մեկին, որ տեսնում ենք ամեն անգամ բարևից առաջ ասում ենք Աստված սիրում է քեզ, բարև, ոնց ես, Աստված սիրում է քեզ, նաև չմորանանք, որ ասողին էլ է սիրում, չէ, որտեղ երբեմն, երբ որ այն նեղություններն ու դժվարությունները գալիս է, նա որ ամենքին ասում է Աստված սիրում է քեզ, ինքը կարծում է, որ բոլորին սիրում է բաց իրանից, որտեղ ինքը դժվարության մեջ է, բայց չէ, Աստված սիրում է մեզ, ինչու, հենց այնպես, որպեսի մենք էլ սիրենք իրեն և ուրիշներին, այդ սերը պետք է փոխադարձ լինի, սերը տալ է, առաջի Հովանեսի 4-րդ գլուխ 19 համար,
առաջի հովանու չորս տասնինը մենք սիրենք նրան, որովհետև առաջնասիրեց մեզ։ Սիրենք նրան, ինչու, որովհետև առաջնա է սիրել մեզ։ Մենք լավ ենք զգում, որ մարդիկ մեզ սիրում են, դա նշանակում է տալ, ով է ագահը, նա ով ժլատ է, նա ով ժլատ է, իսկ ինչ կլինի, որ մենք էլ սեր տանք։ Չէ որ նա սեր տվեց մեզ, չէ որ նա սիրեց մեզ, մենք էլ սիրենք, մենք էլ սեր տանք։ Աստված ամեն ինչ տվեց, ամեն ինչ տվեց, ինչու ամեն ինչ տվեց, անգամ գրված է, չէ, նա որ ամեն բան իրա որդին տվեց մեզ համար, ինչ կխնայի մեզ համար, ամեն բան տվեց մեզ Աստված, որպեսի մենք էլ ամեն բան տանք, Կորինթացիներ թղթում է գրված այս մասին, տեսեք, սա է կյանքի օրինակը, սա է Հիսուսի օրինակը, որ փոխանցեց մեզ, երկրորդ Կորինթացիների 8-րդ գլուխ, 9-րդ խոսք, որովհետև գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ ձեզ համար աղքատացավ, նա որ հարուստ էր, որ դուք նրա աղքատությունովը հարստանաք։ Հիսուսը ինչ արեց, հարուստ էր, աղքատացավ, չվախեցավ աղքատանալուց, մի վախեցի ինչ որ մեկին ինչ որ բան տալուց, եթե մի քիչ կպակասի քեզանից, քո ունեցածից, քո ունեցվածքից, մի վախեցի, նա չվախեցավ աղքատանալուց, սովաս չմնաց, մերկ չմնաց, փառքով երկինք գնաց, նա ամեն բան տվեց մեր համար, եկեք մենք էլ այսպես վարվենք, տալու մեզ չվախենանք տալ, բա ոնց կլնի, բա որ տամ ես ոնց կանեմ, բա որ տամ ես ինչպես կանեմ, տվողին կտրվի, մշակն իր վարձքին արժանի է, տղայ ու ծերացա աստո զավակին հաց մուրալուշ տեսա, աստո զավակին, լսեք, աստո որդու օրինակին հետևողը աստո զավակ է, թե չէ շատ ժամանակ խոսքերը մարդիկ արդում են, հա Տեր եսպես է ասել, եսպես է օրհնություն, բա ինչի չկա, յոթը հավաքույթի եմ գնացել ու ոչ մի փոփոխություն չկա, ոչ մի բան չկա, ինչի չկա, առևտուրը մի կողմ դի, ընդունիր Տեր Հիսուս Քրիստոսին որպես փրկիչ, եւ Աստված իշխանություն կտա, որ դու նրա որդին կոչվես, եւ երբ որ որդին կոչվես, ուրեմն Աստծո կյանքով կապրես, հոր օրինակով, որդու թողած օրինակով, երբեք հաց չես մուրա, Աստված ամեն ինչ տվեց, որպեսի մենք էլ ամեն բան տանք, Հիսուս մեզ համար չարչարվեցավ, այդպես է թե չէ, մենք քրիստոնյա մարդիկս կարդացել ենք, համոզվել ենք, վստահ ենք, գիտենք, չէ, որ Հիսուսը ինչ մեղք էր գործել, որ չարչարվում էր, ոչ մի մեղք, չարչարվում էր, ում համար, այն որ նախատում էին, այն որ մերժում էին, այն որ վատ բաներ են ասում, այն որ ծեցում էին, այն որ խաչի վրա սպանում էին, ում համար էր, մեր համար էր, Հիսուսը որ հացը բազմացնում էր, այդ լավ օրինակ է, ճիշտ է, մենք էլ ենք օրհնում, աղոթում ենք, որ սեղանց հացը չպակասի, հա, շատ լավ օրինակ է, բայց նաև օրինակ է խաչին բարձրանալ, ու ոչ թե քո համար, այլ ուրիշների համար, ոչ թե քո արածների համար, այլ ուրիշների արածների համար, սա այդքան էլ հեշտ չի, եթե ես մի հատ սուտ խոսեմ, այդ սուտը քո վրա դնեմ, ասեմ ինքն ասել, քանի շաբաթ չես քնի, զրպարտեմ,
դու գիտես, որ դու այդ մարդը չես, դու գիտես, որ ես եմ ասել դա, բայց ասում եմ, որ ինքն արել, ինքն ասել, ու այսպես մենք շատ շատ ենք հանդիպում, գրված է, Հիսուսը չարչարվեց մեզ համար, նա որ մեղք չգիտեր ինչ է, բոլորիս մեղքը իրա վրա վերցրեց, գրված է, նա որ չարչարվեց մեզ համար, պատճառը մեկն է, որպեսի մենք էլ իր համար չարչարվենք, դժվար է իր համար չարչարվել, Հավաքույթի գնամ, վրես կխոսան, որ գնամ ծառայություն անեմ, բա որ ինձ նեղացնեն, դու ինչ ուզում է ասեն, ընտանիքից կհալածեն, ընկերներդ կմերժեն, մարդիկ քեզ չեն հասկանա, ոչինչ, չարչարվի Հիսուս Քրիստոսի համար, մեծ բան չի, նա համաձայնվեց խաչի վրա մեռնելուն, իսկ մենք չենք հասել դեռ այդտեղ, գոնե որ ժամանակ պետք է դրամադրեն, կամ մարդիկ մեզ մերժեն, մարդիկ ծուռն են, ոչինչ, նա չարչարվեց մեզ համար, որպեսի մենք էլ չարչարվենք նրա համար, նրա համար, ամեն, այս ամենը թույլ էր, առաջին Պետրոս սկզբից, որ ընթերցեցի, երկրորդ գլուխ 21 համար, որովհետև, ուշադիր լսեք, որովհետև դուք հենց այդ բանի մեջ կանչվացաք, ասում հենց այդ բանի մեջ, շեշտում հենց այդ բանի մեջ, ինչի մեջ, որ Քրիստոսն էլ չարչարվեցավ և ձեզ էլ օրինակ թողեց, հասկանալ է, Հիսուսը ինչ օրինակ թողեց մեզ, ես կապում եմ բոլոր չարչարանքների զորությունը, որ ինձ մոտ չկա, թել էդ պտածա, չի աշխատի, չի աշխատի, ուզում ես պարի իսպ կարուցի, Հիսուսը չարչարվեց և օրինակ թողեց, եթե հետևում ես նրան, դու կբախվես դրան, եթե չես հետևում նրան, որ խոսում էին աշխարի վերջի մասին, Ռուսաստանում արագ անցան գործի շինարարները, բունկերներ էին պատրաստում ու թոնք գներով ծախում էին ժողովրդի վրա, ով որ այդ բունկերնարնի մտնեն տեղ, երրորդ համաշխարհային պատերազմ պետք է լինի, վերջը այդ միջուկային, ջրասնային, ատոմային զենքերը, որ գցեն, իրանք այդ բունկերներում ապահովված կլինեին, ընդեղ չգիտեմ, մետր քառակուսին քանի միլիոներ ռուբլի, այդպես վաճառում էին, ու երբ որ ես լսեցի, ասեցի, այս մարդիկ չեն հասկանում, որ եթե դա լինի, իրանք դառնալու են գրիլ, այդ բունկերները դառնան միկրովալնովկա, որդև գրված է, որ ամեն բան այրվելու է, ամեն բան, ամեն բան, ահա, և հիմա այստեղ գրված է, որդև դուք հենց այդ բանի մեջ կանչվեցաք, որ Քրիստոսն էլ չարչարվեց և ձեզ էլ օրինակ թողեց, որ նրա հետքերին հետևեք, որ մեղ չգործեք, որ մեղ չգործեք, եթե մեղ չեն գործում, մենք բախվում ենք արդեն չարչարանքների, որովհետև չենք անում այն, ինչ անում են մյուսները, չենք խոսում ենպես, ինչպես խոսում են մյուսները, և մենք դառնում ենք նրանց աչքի փուշը, սկսում է չարչարանքները, իսկ եթե չենք ուզում չարչարվել, ինչպես նրանք, այնպես մենք, հետո որտեղ նրանք, այնտեղ էլ մենք, բայց Հիսուսը սրա համար չեկավ, Հիսուսը եկավ, որտեղ Հիսուսն է, այնտեղ լինենք մենք, ամեն, հալելույա, Հիսուսը իր կյանքը տվեց, որպեսի մենք էլ մեր կյանքը տանք, Հովանեսի, առաջի Հովանես, երրորդ գլուխ, 16 համար, Հովանես 3:16-ում ասում էր, չէ, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, սա լավա, եկեղեցի լավա, հոգնակ, Եսա վերջացնեմ, դե ձեն անեքոն է, ահա, այս համարը, որ ընթերցում ենք, շատ լավա, Աստված այնպես սիրեց մեզ, որ իրա որդին զոհեց, հիմա այն ինչ արեց Աստված, և այն ինչ որ ակնկալում է մեզանից Աստված, առաջի Հովանու 3:16, սրանով իմացանք Քրիստոսի սերը, որ նա իր անձը տվեց
մեզ համար, և մենք պարտավոր ենք մեր եղբայրների համար դնել մեր կյանքը։ Ամեն, ինչպես որ Հիսուս իր կյանքը դրեց, այնպես էլ մենք մեր կյանքը դնենք Փառք Հիսուսին։ Երևի արդեն ժամանակս է լրանում է։ Ես մի վերջի համարով վերջացնեմ։ Աստված մեզ աղոտք սովորեցրեց։ Ինչու? Որ մենք անգիրարած հայր մեր ասենք, հա? Կամ երբ որ դժվարության մեջ ենք, ուղղակի մեր կարիքների օգսերի համար վրազ աղոտք անենք, հա? Աստված մեզ աղոտք սովորեցրեց, որպեսզի մենք էլ իրեն աղոթենք։ Հովանու ավետարան 4-րդ գլուխ 24 համար։ Աստված հոգի է, և նրան երկրպագողները պետք է հոգով և ճշմարտությունով երկրպագեն։ Ամեն։ Երբ որ աղոտ կանեք, այս կերպ աղոթեցեք, կերպը տվեց, և հիմա ասում է, նրան երկրպագողները, Աստված հոգի է, ուզում է, որ հոգով ու ճշմարտությունով երկրպագեն, որ մեր աղոտքները առ Աստված լինի հոգով և ճշմարտությունով, ուշադրություն դարձնելով մեր շարժառիթներին, այն ինչ որ մենք խնդրում ենք, ինչի համար որ խնդրում ենք, շատ անգամ էլ նեղանում ենք, նեղվում ենք, էլ չեմ աղոթի, էլ չեմ խնդրի, աղոթում եմ, խնդրում եմ ու չկա, մի հոգնի, շարունակիր աղոթել, աղոթիր հոգով, աղոթիր ճշմարտությունով, նա հայր է, որ սիրում է մեզ, նա Աստված է, որ փրկում է մեզ, նա Տեր է, որ պաշտպանում է մեզ, ժայռի կատարից ընկնող այն արծվիցակը չէր էլ պատկերացնում, որ հայրը կարող է իրեն տակից հանգիստ վերցնել իր մեջքի վրա ու ինքը ոչ մի վնաս չկրի, չէր պատկերացնում ես ամենը, ինչպես և մենք շատ բաներ դեռ չենք պատկերացնում, ուղղակի իր վիճակի նայելով մտածում ենք, վերջ, վսյո, պրծա, վերջացավ, բայց չի վերջանում, այն արծվի ձագի համար կյանքը նոր էր սկսվում, այնպես որ եկեք ապրենք այս կյանքը, որ Աստված տվել է, ամեն բան նոր է սկսվում, ամեն, եկեք ոտքի կանգնենք։